Հայաստանում ինչպես է գնահատում, արդյոք Հայաստանում մենք այսօր ունենք սահմանադրական կարգի տապալում, հեղաշրջում, ինչը որ շատերը պնդում են։ Ձեր գնահատական այս մասով։ Գործող իշխանությունները ամեն ինչ արեցին, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում սկսվի սահմանադրական դադարանի շուրջ ճգնաժամ։ Իրենք տարուց ավել է այդ ճգնաժամի մասին խոսում էին, բայց ոչ մի փաստ չունեին, որ ճգնաժամ կար, որովհետև սահմանադրական դատարանը ըստ իրեն վերապահված լիազորությունների եւ պարտականությունների շարունակում էր մինչեւ վերջերս իր նորմալ գործունեությունը, սակայն իրենց կատարած քայլերից հետո մենք տեսնում ենք, որ սահմանադրական դատարանը նույնիսկ չի կարող արդեն նիստեր գումարել եւ համապատասխան որոշումներ ընդունել, վճիռներ ընդունել, ուրեմն տարբեր օրենքների վերա վերաբերյալ, որոնք ազգային ժողովից ուղարկվում են սահմանադրական դատարան, որը իհարկե իր բացասական հետևանքները ունի։ Այնինչ տեղի ունեցավ սահմանադրական դատարանի շուրջ, դա պետական հեղաշրջման քայլ է, եւ այդ ամենի համար մեղավոր են ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլ նաեւ իր հարազատ իմ քայլը, ուրեմն խմբակցության բոլոր պատգամավորները, ովքեր կողմ են քվյարկել։ Այս ամենի համար նաև մեր պատասխանատու է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, ով ստորագրեց օրենքը եւ հետագայում այդ օրենքի հիման վրա նոր, ուրեմն, օրենքներ ընդունվեցին, որը ինքը չստորագրեց, եւ հիմա Արարատ Միրզոյանը պետք է դա ինքը ստորագրի 21 օր անց։ Ամեն դեպքում այնինչ արվում է սահմանադրական դատարանի շուրջ, սա բեսպրեդել է, ամենազավեշտալին գիտեք որն է, երբ որ իրենք դիմում են Վենետիկի հանձնաժողովին, Վենետիկի հանձնաժողովը իր կարծիքը հայտնում է եւ իրավաբանական կրթությունից շատ հեռու, եւ ընդամենը թերթում իրավաբանական հարցեր լուսաբանող նախկին լրագրողով, հիմա բախտի բերմամբ հայտնվել է ազգային ժողովում, շատ լուրջ դեմքով, ինչ որ օրինակ ձեր է առաջարկում եւ այլն։ Այստեղ խնդիր հետեւյալն է, որ պարոն Փաշինյանը կրկին շարունակում է առաջնորդել իր դիլետանտիզմի եւ իրեն իր կողմից որտեգրված այդ զորբայության քաղաքականության սկզբունքներով, որ ով ինչ ուզենա կարող է անել։ Լրիվ Լենինի ասած արդահայտությունն է, կներեք, բայց ռուսերեն պետք է ասեմ, каждая кухарка может править государством։ Պարոն Վլադիմիր Ուլյանովը, չնայած ինքը չէր սիրում, որ իրեն պարոն էին ասում, ինքը ընկեր էր իրեն բնութագրում, շատ ճիշտ էր, որովհետև նույնիսկ 21-րդ դարում մենք առնչվում ենք այն փաստի հետ, որ փողոցից եկած բացարձակ կրթություն չունեցող համապատասխան ոլորտի անձը կարող է Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական բարեփոխումների, ուրեմն, փաթեթ ներգրավել, սա ծիծաղելի է, եւ այդ ծիծաղի կողքին նաև լացելու է, որովհետև այս մագարտակով մենք չենք կարող առաջ գնալ։ Հասկանում եք, այս մագարտակով մենք կարող ենք գնալ միայն կորձանման, որովհետև մեր իշխանությունները բացարձակ նաև հաշվի չեն առնում մեր հարևանությունը, մեր շրջապատը, որոնք ուշիուշով նստած գոնե երկու հարևանները, Ադրբեջանը եւ Թուրքիան, ուշիուշով նայում են, թե մեր իշխանությունների սխալներ են անելու, թե արդակին եւ թե ներքին քաղաքականության առումով, որ դրանից օգտվեն։ Եվ ասես հայտարարություններ են անում եւ այսպես հետեւ մներ քաղաքական process-ներին Հայաստանը տեղի ունեցող Ալիևի վերջին հայտարարությունը մասնավորապես, խնդրեմ նաեւ դրան եւս անդրադառնալ պարոն Համբարյան։ Ես վերջի ասեմ սահմանադրական դատարանի շուրջ տեղի ունեցող գործընթացներին, դրանք ամբողջությամբ հագաօրինական են, ամբողջությամբ հագաօրինական են, եւ ես հույս ունեմ, որ ինչ որ մի ժամանակ հետո այս ամենի մեղավորները պետք է պատասխան կրեն։ Ինչու՞, որբիսի որևիցե մեկը այսուհետ չհամարցակվի իր ցանկությամբ, իր ճաշակով առաջնորդվել եւ ուղագյորեն Հայաստանի Հանրապետությունը դարձնել իր կառավարման հմտությունների ստուգման փորձադաշտ։ Ինչ վերաբերվում է մեր հարևանների եւ այն, որ նրանք ուշիուշով հետեւում են Հայաստանում տեղի ունեցող գործընթացներին, դա մեզ համար պետք է նորություն բացարձակ չլիներ։ Իսկ ով է ասել, որ նույն Թուրքիան կամ Ադրբեջանը միայն օգտվում են մեր արդակին քաղաքական բացթողումներից։
Իրենք շատ լավ օգտվում են նաև մեր ներքին քաղաքական ուրեմն գործընթացներից, որովհետև իրենք շատ լավ տեսնում են, որ Նիկոլ Փաշինյանը գալով իշխանության ուղղագյորեն 2 տարի է զբաղված է իր սեփական իշխանությունը ամրապնդելու եւ այդ ամրապնդման գործընթացում ամենակարևոր խնդիրը, որը առաջ դրել է Նիկոլ Փաշինյանը, դա հասարակությանը բաժանել սևերի եւ սպիտակների, թշնամիների եւ հյուրայինների։ Եվ այս խնդիրը ինքնստինքյան պարակտում է Հայաստանի հասարակությունը, որից եւ օգտվում են մեր թշնամիները։ Ինձ համար ուղղակի զզվելի էր բառի բուն իմաստով, կներեք, որ այդ արդայդություն եմ անում, Նիկոլ Փաշինյանի մամլո խոսնակի պատասխանը լսել, որովհետեւ սա ես իհարկե չեմ կարծում, որ դա նրա գրածն է, ենթադրում եմ, որ այդ ուրեմն պատասխան հեղինակը ոչ այլ ոք է, քան հենց նույն Նիկոլ Փաշինյանը, բայց ամեն դեպքում ուզում եմ մի երկու բառով այդ տիգնոջը հասկացնել, որ երբ որ ինքը փորձում է ուրեմն իդեպ նա հադուկ ասեմ, որ ես ժամանակին շատ խիստ քննադատել եմ նաև Սերժ Սարգսյանի կառավարությանը եւ նրա կառավարման ոճը, որովից է մեկի մոտ հանկարծ սխալ կարծիք չստեղծվի, որ ես Նիկոլ Փաշինյանին քննադատելով պաշտպանում եմ նախկիններին։ Սա իդեպ այդ տիգնոջն էլ ի պատասխան, ուրեմն այս տիգինը, որը իր պատրոնին այդպես ասած պաշտպանում է ճանաչապար, պետք է մի բան հասկանա։ Նախ ամենաառաջինը, եթե ինքը փորձում է ինձ էլ վիրավորել, անվանելով 5-րդ շարասյուն, ես էլ նրան կասեմ, որ ինքը թուրք է, բարի բուն իմաստով։ Այսինքն ի՞նչ է ստացվում այս երկրում։ Եթե դու քննադատում ես գործող իշխանություններին, ուրեմն դու 5-րդ շարասյուն ես։ Ո՞վ է իրեն թույլ տվել ինձ վիրավորել, ինքը ո՞վ է եղած։ Այ ինքը թող գնա իր ուրեմն ղեկավարին հարցնի, թե ասենք, թե ինքը ում շունն է եղած, որ ինձ անվանում է 5-րդ շարասյուն։ Բարի բուն իմաստով, ես թույլ չեմ տալիս ոչ իրեն, ոչ իր ղեկավարին ինձ վիրավորել։ Դա մեկ։ Երկրորդը, ինչպես է ստացվում այդ պրիմիտիվի մոտ, որ ասենք, եթե Նիկոլ Փաշինյանը ամենավերջին ուրեմն հանցագործությունների մեջ է մեղադրում նախորդ իշխանության ներկայացուցիչներին եւ դա ցիտում է Իլհամ Ալիևը, դա նորմալ է, իսկ երբ որ նախորդ իշխանությունների ներկայացուցիչները, ինչու ոչ նաեւ նախորդ իշխանությունների հետ որևիցե կապ չունեցող ընդդիմադիր գործիչները, քաղաքական գործիչները, հասարակական գործիչները, քաղաքագետները եւ երլուծաբանները Նիկոլ Փաշինյանի բացերն են բացահայտում, սխալներն են բացահայտում, քննադատում են, ապա նրանք դառնում են ուրեմն 5-րդ շարասյուն եւ դրանից օգտվում է մեր թշնամին։ Ուրեմն լավ կլինի Նիկոլ Փաշինյանը եւ իր մամլոխոսնակը շատ լավ հասկանան, որ եթե իրենք բումերանգը շպրտում են, ուրեմն այդ բումերանգը իրենք պետք է նաեւ ստանան հետ։ Եվ եթե իրենք մտածում են, որ նախկիններին վիրավորելով եւ ոչ միայն նախկիններին, ես հիմա ավելի վտանգավոր բան կասեմ, Նիկոլ Փաշինյանը բազմից է ապացուցել, որ ինքը pedagogan մտածելակերպի զուրկ անձնավորություն է, որ ինքը իր սեփական սխալների բացթողումների համար պատրաստ է խայդարակել Հայաստանի Հանրապետությունը։ Հիշում եք, ազգային ժողովում քննարկվում էր քաղավիացիայի կողմից այդ լիցենզիա չստանալու, դեպի եվրոպական երկրներ լիցենզիա չստանալու այդ խնդիրը։ Դուք հիշում եք Նիկոլ Փաշինյանը իրեն ինչ թույլ տվեց։ Ուրեմն այդ անձը ելավ ամբիոն եւ հայտարարեց, որ նախկինում հայկական ավիաընկերությունները Աֆրիկայում ներգրաված են եղել աբորինի զենք, զինամթերք եւ այլ աբորինի բեռներ տեղափոխելու մեջ։ Գիտեք, չէ, բազմաթիվ տարիներ ադրբեջանա-թուրքական ուրեմն քարոշչա մեքենան ահրելի գումարներ էր ծախսում, որբիսի միջազգային մամուլում Հայաստանի Հանրապետությանը մեղադրեր աբորինի զենք, զինամթերք, թմրամիջոցներ, ահաբեկիչների հետ կապ ունենալու մեջ եւ շատ մեծ տեղ էր հատկացվում հայկական ավիաընկերություններին, որոնք աշխատում էին այս կամ այն երկրում։ Հիմա դուք պատկերացնում եք, չէ՞, միլիարդներ է ծախսել Ադրբեջանը, եւ հիմա Նիկոլ Փաշինյանը ուղղագյորեն սկուտեղի վրա իրենց նվեր է տալիս այդ ինֆորմացիան։ Առանց ստուգելու, առանց փաստեր ներգայացնելու, իդեպ ասեմ, ինչպես միշտ պարոն Փաշինյանը ընդամենը ուրեմն գորգռոցներով, բարձր տոնով, բղավելով հայտարարություններ է անում, որևիցե փաստ չներգայացնելով ու շատ լավ գիտակցելով, ես չեմ հավատում, որ ինքը չի հասկանում դա, ինքը շատ լավ գիտակցում է, որ ինքը նախկիններին
որոշ մեղադրանքներ ներգացնելով, նա իր տարագանորեն խայդարագում է Հայաստանի Հանրապետությունը։ Տարագանորեն։ Եվ ասենք թե այդ մարդը եւ դրա մամլոխ խոսնակը այսօր ասենք թե նախքին ուրեմն ղեկավարներին մեղադրում են, որ իրենց հայտարարությունների համար ուրեմն Ադրբեջանի ղեկավարի լեզուն երկարացել է։ Ոչ, պարոն Փաշինյան, դա ձեր իսկ քաղաքականության արդյունքում է Իլհամ Բաբայի լեզուն երկարացել, որովհետև դուք սանձարցակ եք, որովհետև դուք բացարձակ չափ ու չվան չունեք, որովհետև դուք բացարձակ չեք հասկանում կամ ցույց եք տալիս, որ չեք հասկանում, թե ձեր արդայդությունների արդյունքում ինչ է լինելու, ինքը ինչ մտածում է, որ ինքը ում ուզենա, ինչ ուզենա կասի, եւ ոչ մեկը պետք է ձայն չհանեն, որովհետև դա կօգտագործվի Հայաստանի Հանրապետության դեմ։ Ո՞վ է սկսել այդ կոմպրոմատային պատերազմը, ո՞վ է սկսել այդ դիմացինին անձնական վիրավորանքներ տալու պատերազմը։ Ինչու Տիգին Մանեն, Մանե Գրիգորյան, չէ՞ Տիգնոջ անունը։ Այո։ Հա, ինչու Տիգին Մանե Գրիգորյանը բացարձակ չանրադարձավ Իլհամ Ալիևի այն թեզիսներին, որ ինչպես ինքն էր ասում, Լևոն կներեք, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը մարտասպաններ են, հանցագործներ են, գող են, թալանչիներ են, որ հայկական գեներալ, Հայաստանի բանակի գեներալները, հայկական գեներալիցետը ուրեմն գող, թալանչի, մարտասպան եւ ստորերի հավակածու է։ Պատիգին Մանե Գրիգորյանը ինչի դրան չանրադարձավ։ Մեզ պետք էր, որ Իլհամ Ալիևը դա ասեր իր հասարակությանը, որ իսկ այդ թեզիսների հեղինակը, թեզերի հեղինակը ով է, չլինի մարտից եկած ինչ որ մեկն է։ Ոչ, դա նույնիսկ ադրբեջանցիները չեն, դա հենց Նիկոլ Փաշինյանն է եւ իր որոշ ճղճիմ թիմակիցներ, որոնք իրենց պատրոնից հրանքներ ստանալով, ենթադրաբար հրանքներ ստանալով, իրենք ուրեմն իրենցից ոչինչ չներգացնելով կարող են ուղղակի սևացնել բոլորին եւ մտածել, որ դա չի օգտագործվելու։ Մեր բարի բունի մասով եմ ասում, նրանք Ադրբեջանը մեր հակառակորդը չէ, Ադրբեջանը մեր ճշնամին է։ Մինչև հիմա պարոն Փաշինյանի մամլոխոսնակը մի անգամ չի անդրադարձել Ադրբեջանում տարվող բացահայտ հակահայկական քարոզչությանը։ Բացարձակ։ Իրենք անընդհատ ինչ որ թե այսպես խաղաղասիրական, պարտվողական, այդտեղ խաղաղասիրական, բութ, պարտվողական ուրեմն հայացքներից են անդրադառնում։ Եվ ասենք Կիրթ եւ Բանիմաց Ալիևը այնտեղ Աննա Հակոբյանը, չգիտես ումից էր թույլտվություն վերցրել, եւ Մեհրիբան Ալիևային հրավիրում էր Շուշի Մուղամատ լսելու։ Այն դեպքում, երբ որ Շուշի Մուղամատի հայրենիքը չէ ընդհանրապես, Շուշի կարելի է գնալ եւ լսել ասենք թե Կոմիտաս կամ հայկական շարականներ։ Չի հասկանում կինը, էլի ինքը ուզում է ուրեմն Հռոմի Պապից կաթոլիկ Երևան, բայց նույն Մեհրիբան Ալիևան եւ իր երկու դուստրերը ամենակարգառուն հագահայկական քաղաքականության եւ դրա ուրեմն տարածման ամենակարգառուն ներգաղթուցիչներ են։ Ինքը չգիտի Լեյլա Ալիևան ով է, ինքը չգիտի Մեհրիբան Ալիևան ով է, բացի նրանից, որ ինքը ուրեմն Ադրբեջանի առաջին փոխնախագահն, ինքը նաև Հեյդար Ալիևի հիմնադրամի ղեկավարն է, որը գեներացնում է եւ տարածում է հագահայկական ռոպագանդան աշխարհով մեկ, եւ նրա աջձեռքը իր դուստրն է։ Ուրեմն լավ կլինի այս ընդանիքի ներգաղթուցիչները ինքնախապեյությամբ չզբաղվեն, ես չգիտեմ ուրեմն սրանք ինչով են զբաղված հիմնականում, բայց ամեն դեպքում պարոն Փաշինյանի եւ նրա ընդանիքի քաղաքականությունը շատ վտանգներ իր մեջ պարունակում, եւ ինձ համար էլ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի նաեւ շատ կասկածելի այս զինադատարը, որը կա ուրեմն սամանում եւ Արցախի եւ Ադրբեջանի այդ բանակների շփման կոդում եւ հայ-ադրբեջանական սամանում։ Ես իհարկե շատ ուրախ եմ, բայց սա շատ թանկ կին կլինի մեզ համար, եթե հետագայում պարզվեն, որ ինչ որ սեպարատ եւ գաղտնի համաձայնություններ կա, իսկ դրանց հիմքերը շատ մեծ են։ Ես կրկին կանրադառնամ 2018 թվականի ամրանը, կոնկրետ մայիսից, գարնան վերջից, մայիս, հունիս, հուլիս ամիսներին նույն Նախիջևանի հյուսիս-արևելքում ադրբեջանական բանակի դիրքերի առաջխաղացմանը։ Դուք ուշադիր, եթե եղել է, կտեսեք, որ անընդհատ կեղծ օրակարգ է տարվում, որ հայկական դիրքերը չեն ուրեմն փոփոխել իրենց դիրքերը, հետ չեն գնացել։
Da, ոչ ոք էլ չի ասում, որ հետ են գնացել, բայց ադրբեջանական դիրքերը 2-ից 5 կիլոմետր առաջ են շարժվել, բացահայտ վտանգ ներգրավելով հայկական ոչ միայն դիրքերի համար, այլ նաև այդ տարածքի մոտով անցնող Երևան Գորի Ստեփանակերտ ավտոճանապարհի Արենի գյուղի մոտով անցնող, ինչպես նաև նույն այդտեղ գտնվող ուրեմն մեր գյուղերի համար. Ինչպես ստացվեց, որ ադրբեջանական բանակը 2-ից 5 կիլոմետր առաջ գնաց? Ի դեպ, պետք է նշեմ, որ այս ինֆորմացիան ոչ թե նոր է, այլ առաջին անգամ հրապարակվել է Razminfo.am կայքում, Razminfo կայքում 2018 թվականի մայիսի 31-ի։ Եվ որևիցե մեկը սրա համար պատասխան չի տվել։ Իսկ ես հիշում եմ, լրագրողներից մեկը, երբ որ հարցրեց, ուրեմն Նիկոլ Փաշինյանը այս փաստը վերաբերալ, Նիկոլ Փաշինյանը իրեն բնորոշ շատ ուրեմն բացայտ կեղծիկների միջոցով փորձեց լրագրողին այլ ուղղությամբ տանել, ասելով, որ ինքը ընդհանրապես այդ թեմային չի տիրապետում եւ այնինչ որ եղել է նրա իշխանության գալուց առաջ։ Բացահայտ սուտ եւ կեղծիկ։ Ադրբեջանական կողմը իր դիրքերը առաջ է տարել մայիս ամսին։ Մայիսից սկսած եւ հայկական բանակը չի խոչընդոտել։ Ինչու, ինչ գինենք մենք դրա համար վճարել, այս է խնդիրը, այդ իր այդ վերելակային դիվանագիտությունը եւ դիֆիրամպները ադրբեջանի նախագահի հասցեն, ինչպես նաեւ իր խայդարակ պահվածքը Մյունխենում տեղ ունեցած ուրեմն Փաշինյան Ալիև ուրեմն դիսկուրսի ժամանակ բացահայտ հակահայկական են եւ Նիկոլ Փաշինյանը պետք է իր վրա շատ աշխատի։ Մյունխենում բացահայտ երևաց, որ Նիկոլ Փաշինյանը Արցախյան հիմնախնդրի վերաբերյալ ուրեմն քննարկումներին լրիվ բոբիկ է, ինքը չի կարող հակադարձել Ալիևի պրիմիտիվ սդերին։